Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Հովհաննես Սոսիկի ավակյան, Արևմտյան Հայաստանի հայրու հարցին շուրջ։ Արտակ Փեթլեյան Ամերիկայի Միացյալ Նահանգներով Քեսպանին։ Միավորված ազգերու կազմակերպության ցեղասպանության կախակերպման հարցերով հատուկ խորհրդարանը կոչ էր ապահովել Փերթերի ճանապարհով ազատ եղաշարժը։ Արևմտյան Հայաստանի Կառավարության դաշնակցարարն Հայաստանի նախագահ Արտգորս նախարար Վարդան Ոսկանյանը եւ ներկայ Արտգորս նախարար Ռազմիկ Զանյանի ասուլիսներուն Հնդկաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պատվիրակությունը այցելեց հայրենիքում իրականացված ցեղասպանության հուշահամալիր։ Բարի լեզու հասկանալ Փարաջանովի աշխարհը նրանք ունեն նախագծի հնարավորություն կուտա Փարաջանովյան արվեստը ցանոթանալու այլ թութանյուն է։ Հովհաննես Ավագյան ծնածը Սոսիկ Ավագյանի եւ Անժելա Խազարյանի ընտանիքը 1973 թվականին սովորել է Կրուկե Մահարու անվան թիվ 176 թփրոց, այնուհետև ուսումը շարունակել Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ թփրոցը, որն ավարտել է ոսկե մեդալով։ Զուգահեռաբար հաճախել է ֆուտբոլի պրոֆեսիոնալ մարզումներու, գիտարի դասընթացներու, մասնակցել է բազմաթիվ օլիմպիադաներու եւ բարձր ցուցանիշներ գրանցել։ Հովհաննես Ավագյան ավարտել է 4 բարձրագույն ուսումնական հաստատություն 1990-1995 թվականներուն, սովորել է տնտեսագիտական համալսարանի ֆինանսներ եւ վարկերի բաժնին ավարտել է կարմիր դիպլոմով։ 1995-1996 թվականներուն սովորել է Վարազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, ավարտել է կարմիր դիպլոմով։ 2001-2003 թվականներուն սովորել եւ կարմիր դիպլոմով ավարտել Մոսկվայի Ֆրոնզե անվան ռազմական ակադեմիան։ 2017-2019 թվականներուն սովորել է ռազմական նշանակության բարձրագույն ուսումնական հաստատություն Ռուսաստանի Թաշնության զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմական ակադեմիա, ավարտել է ոսկե մեդալով։ Պատրաստ սկսելու մշտապերի մանդատից թեժ մարտորի մասնակցել շրջափակման մեջ են գերգամավորներու հետ, բայց իր վարպետության շնորհիվ ողջև առողջ դուրս են եկել։ Մասնակցել է Մարտակերտի, Չրագան, Հադրութի, Մարտունու, Շուշի մարտերուն։ Մասնակիցները կպատմեն, որ փոխնախարը չնայելով իր բաշտոնի եւ թիրքը, սենքը ձեռքը համար պայքար է մղել ճշնամուտ է։ Զոհվել է զինվորիքով նոյեմբեր 7-ին Շուշի մարտուցնե ճշնամու արձագանքում խազենքի կրագեն։ Վավելովը ճանապարհորդել է 5 համալսարաններով, ուսումնասիրելով համաշխարհային սննդային էգո համակարգը, համանելով այն ամբողջ մարդկության համար առաքելություն։ Նա իրականացրեց փորձեր գենետիկական բազմասպան ուղղությամբ մեծացնելու համար ֆերմերային արդյունավետությունը։ Ըստ Վավելովի փույսերու ցակման կենտրոնային մեկը հանդիսանա հենց Հայաստանը, նա գնահատել, որ սայերու մեջ իրականացվել փույսերու բնական ընտրությունը եւ հենց հոնար պահպանվել է նախնական տեսքը։ Իսկ Ռուսաստանը ժամանակ ընթացող հեղափոխության արխայի եւ սովի պայմաններում անոր հաջողվեցավ հասնել հաջողություններու աս ոլորտին մեջ։ Շուտով 1925-1930 թվականներում Երևանի շրջապատող Արևմտյան եւ Հարավարևմտյան շրջաններու մեջ Հայաստանի գյուղատնտեսական ինստիտուտի պրոֆեսոր Թումանյանը բացահայտեց միահատիկ եւ երկհատիկ վայրի ցորենի փնորանը։ Ըստ բացահայտման հետ մեկտեղ վայրի ցորենի որոնումը իրականացվել նաեւ Արարատյանը, որոնք նույնպես փոսակվեցան հաջողությամբ։ Իր բացահայտումը Թումանյան առաջին անգամ խմբագրեց 1930 թվականին, ինչ սենսացիա առաջացրեց եւ իր ուրույն թեղը կտավ Վավելովի հետաքրքրության շրջանակներուն մեջ։ Երկար ժամանակ ցույցերի բնորոշ համարվող Պաղեստինե բացի հայտնաբերեն այլ վարի ծորերներ, որոնք իրենց ուրույն տեղը պետք է գրավեին Վավելովին Պաղեստինի մեջ։ Հետաքրքրվելով Թումանյանի հայտնագործության, Վավելովը գվորոշ է կազմակերպել հատուկ ճամփորդություն դեպի Հայաստան։ Նիկոլայ Վավելովը միանգամից արձականքեց լուրերուն եւ իր խումբով ողջավորվեցավ Երևան, փակվով հետագայն տարածաշրջանին մեջ այլ վարեր ուսումնասիրելու մտադրությամբ։ Իր այցելության ընթացքում Վավելովը հաստատեց իր համոզմունքը վայրի ցորենի վերաբերյալ եւ հաստատեց, որ Հայաստանը կհամարվի աշխարհի մշակափույսերի բնորաններին մեկը։ Վայրի ցորեն համաշխարհային մասշտաբով հաստատված է միայն 4 տեսակ վայրի ցորեն ներքին հսկայական բազմազանությամբ՝ Ուրարտուական վայրի ցորենը, վայրի միհադիկ ցորեն, Արարատյան վայրի ցորեն, Սիրիա-Պաղեստինյան վայրի երկհադիկ։ Այս տեսակներն Հայաստանը կաճի առաջին 3-ը։ Գծավեն, որ Հայաստանը Ամերիկայի Միացյալ Նահանգներով թե սպանական տեսի Արցախի ժողովրդին ինքնորոշման ամենակարևոր հավաքական իրավունքը եւ կարծես թե չի հասկանալ չի հետաքրի փակվի էթնիկ զդումների քաղաքականությունը։ Այս մասին թիմադրին իր եջին կրառում է գադարել Արցախի Հանրապետության նախկին պետնախարարի խորհրդական Արտակ Փեքլարյանը։ Պարզեւրով ոչ մի համընդհանգություն կամ իրավունք կարող է աշխարհորած լալ փակվի բռնապետական հպատակության ներքո եւ նման սխալ հայտարարությունը միայն կխրախուսեն հետագա ցակորցությունները։ Հետքրություն Շնորհավոր Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության օրը տիկին դեսպան սաս խորհրդանշական օրը թույլ տվեք բավականաչափ խիզախ գտնվել հարցնելու ցեզի, թե ինչու ամերիկացիներ չկրցան անվտանգություն եւ իրավունքներ գտնել բրիտանական քաղաքացիական կառավարումի ներքո, չնայած անոնք ունեին նույն էթնիկ եւ կրոնական ցակումը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներով փնիկ չէին՝ ի տարբերություն Արցախի ժողովրդի։
Հաշվառելով Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմությունը, արժեքները եւ ազատությունները իրավունքներ շեշտադրումը բնական կթվա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է աջակցի հայերենի հողին վրա սեփական ազատություններով եւ իրավունքների իրացման համար Արցախի ժողովրդի պայքարին, նշել է Փեկլարյանը։ Միջազգային ազգերու կազմակերպության մարդիրավունքների խորհրդային հուլիս 4-ին ելույթ ունեցել Մագի գլխավոր քարտուղ Արցախ ասպանության կանխարգելման հարցով հատուկ խորհրդական Ալիս Հուարիմու Նդերիտուն, որը մասնավորապես անդրադարձել է Հայաստան եւ Փակու կոչնելով իր խոսության խաղաղության, ինչպես նաեւ խուսափելու լարվածության հարցրացում են։ Ալիս Հուարիմու Նդերիտուն հրեժեցել է արդարադության միջազգային թաթանի փետրվար 22-ին կայացված որոշումը, որը պարտադիր է գադարման համար եւ կոչել է ապահովել ազատ ու ապահով տեղաշարժը Ֆերդորին ճանապարհով։ Հիշեցնենք, որ Թաթանին որոշումներով համաձայն Փակու իշխանությունների կողմեն Արցախի շրջափակումը եւ արտգործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Հայաստանը շատ էր հետևելու է իրավիճակը եւ Թաթանին դերեկացնել Փակու կողմեն ցանկացած խախտումներու մասին։ Արևելյան Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը անդառնալով Արևելյան Հայաստան-Ամերիկայի Միացյալ Նահանգների թեսպան Քրիստինա Քուինի օրերս ընչեցած հայտարարությանը հայտարարեց, ու եթե ասով աշխանությունները իրենց լիազորությունը տան, իսկ իրենք լռեն, ապա 2-3 ամսա մեջ Արցախն հիմնախնդրի լուծման հարցով փոխություն կլա։ Հատոր Համանա 3 պայման նշեց. առաջինը զենքի սպանարեկի տակ պետք չէ փաստաթուղթ ստորագրել, երկրորդ սեղանին պետք է թրվին Հայաստանի եւ ոչ միայն Փակու պահանջները, երրորդ կարգավիճակի հարցը քննարկելիս պետք է հաշվի առնել, որ Արցախը երբեք չի եղել ոչ մի հանրապետության կազմին մեջ, եւ խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միության ժամանակ եւս ինքնավար մարզ էր։ Ասենք, պետք է թրվին բանակցային գործընթացի հիմքը եւ չմոռացվին Արևելյան Հայաստանի ներգաղթ գործնախարար Արադ Միրզոյան, պատասխանելով այն հարցերուն, թե որ թվականի քարտեզնորի հիման վրա պետք է իրականացվի սահմանազատման եւ սահմանակցման գործընթացը եւ ինչ իրենց մեջ ներգաղթեն Տավուշի անգլավները, պատասխանեց. Առաջին սահմանազատման սահմանակցման հարցի վերաբերյալ վերջնական պատասխան չկա, հաշվի առնելով միայն Ալմաթի հռչակագիրը։ Անգլավներու հարցը պետք է լուծվի սահմանազատման հանձնաժողով, որը ձևավորված չէ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կցանկանա ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստը, որ երկու նախարարներին եւ ոչ մեկը չնշեց, որ Արցախը անկախ չէ։ Մենք մեր հերթին պատմությունը նշենք եւ մեկ անգամ եւս կնշենք, որ Արցախն անկախ Հայաստան պետության, որը գոյություն ունի 1915 թվականին եւ 1920 թվականին ճանաչվել է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կողմեն մարզմն է։ Ոչ ոք եւ ոչ մի պետություն իրավունք ունի անկախ Արևմտյան Հայաստանն անունով որևէ հայտարարություն անելու։ Ին փանը մենք հայտարարենք Արևելյան Հայաստանի վերաբերյալ։ Արևելյան Հայաստան անկախ ինքնիշխան Հայաստան պետության Քավառն է Վիլսոնի իրավարար Ֆիչիրով, որը պարտադիր է գադարման համար եւ ունի ժամանակային սահմանափակում եւ մինչ օրս չի չեղարկվել։ Միջազգային հանրությունը գիտի ասմասը եւ իրավունք ունի որևէ մեկը պարտադիր խախտել կամ ինքնուրի որոշումը կայացնել։ Միակ իրավատերն որ կրնա որոշում կայացնել Արևմտյան Հայաստանի հանրապետությունն է։ Երկու նախարարներու հարցազրույցն ամբողջությամբ կներկայացվի ներքև տեղադրված հասցեներով։ Հնդկաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պատվիրակությունը այցելեց Հարյուրի միջազգանացված ցեղասպանության հուշահամալիր, հյուրերուն թիմավորեց եւ հուշահամալիրի ստեղծման պատմությունը ներկայացուց Հարյուրի միջազգանացված ցեղասպանության թանգան ինստիտուտի թանգարանային աշխատանքներու գծով փոխտնօրեն Լուսինե Աբրահամյանը։ Նա հաթաց կատարեց նաեւ Ձեռնակաբերդին տարածք անցյալ տարավերջին Փակվի Սումգայիթ Կիրովափաթ Փակու քաղաքների մեջ ադրբեջանական կառավարության կազմակերպած կոդորածներուն սող գնացած հայերի հիշատակին համար տեղադրված 3 խաչքարերու եւ Արցախյան քաղաքապետի Դարինեն Նուշաբաթի թիմաց հատվածում ուղղակավորված 5 ազատամարտիկներու պատմություններուն շեշտելով կապը տեղի ունեցած եւ հայերու դեմ իրականացված ցեղասպանության միջեւ։ Հնդկաստանի ժամանած պատվիրակության անդամները ցաղկնի դրեցին անմարգրագին քով եւ 1 րոպե լռությամբ հարգեցին հայերու դեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերուն հիշատակը։ Սերգեյ Փարաջանովի 100-ամյակին ընթառաջ հուլիս 4-ին Փարաջանովի թանգարան տեղի ունեցել Հոբելյանի նվիրված հայ-ֆրանսական նախագիծի նրան քույնը բարային փեմադրության նախապատրաստական աշխատանքներու մասին մամուլի ասուլիս։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ժամանակակից արվեստի վարչության պետ Սվետլանա Սահակյանը ընդգծել է, որ Սերգեյ Փարաջանովի 100-ամյակը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հոբելյանական տարեթվերու եւ նշանավոր անձանցանքը։ Հայ-ֆրանսիական նրանքույնը բարային նախագիծը հնարավորություն կտա ոչ միայն միջազգային, այլև հանդիսատեսին Փարաջանովյան արվեստու ծանոթանալու այլ դիտանկյուն է՝ բարի լեզվով հասկանալ Փարաջանովին աշխարհը։ Ինչպես նախագիծ եւ դրամատուրգիական կոնցեպտին հեղինակ Սաթե Խաչատյանը ներկայացուցել, ներկայացման առաջնախաղը կգայանա 2024 թվականի հունվար 18-19-ին Ֆրանսիայի Տոպկոն թատրոն, հունվար 26-ին Գասկոն թատրոն, 2024 թվականի մարտ 15-ին եւ 16-ին փեմադրությունը կցուցադրվի Երևան։
Նախագիծը իրականացվի երկու պետությունների ու Հայաստանի եւ Ֆրանսիայի աջակցությամբ, եւ եթե հայկական կողմի աջակցությունը տրամաբանական է, ֆրանսական կողմի պարագային կուզեմ մտքեցի, որ սա Ֆրանսիա պետական վերաբերմունքն է հայկական մշակույթին հանդեպ։ Այս հայ-ֆրանսական հարաբերությունը ամրապնդող եւս մեկ միջոցառում է Սերնախագիծին հեղինակ Սաթե Խաչատրյան, ուրախ եմ, որ հնարավորություն ունիմ Հայաստան բացահայտել Սերգեյ Փարաջանովի եւ անոր մշակույթի միջոցով։ Վստահ եմ, մեր համատեղ աշխատանքը գլա երկու մշակույթների օրինագիրը խուսություն, առավել ընդգրկուն ներգրավելով Փարաջանով հարվեստակետը, ասել է ներգրավման խորեոգրաֆ Մուրադ Մերզուգին։ Լրիվ ավարտին կունկնդրինք Սասնա Ձրեր անսամբլի Արաքել Մշեխ երգը։ Մացեք, փարիապ։